այստոնի հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության դեպարտամենտում եւ Շիրակի մարզային վարչությունում տացված օպերատիվ թերեկությունների իրացման արդյունքում ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի եւ հիշալ օպերատիվ ստորաբաժանումների ծառայողների համատեղ իրականացրած մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարույթային ղորցողությունների արդյունքում բացվել է որ Երևան եւ Արմավիր քաղաքներում տուրիստական գործունեություն իրականացնող ԱՊ-ն 2022 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում շահ դիտական դրդումներից ելնելով երկու եւ ավելի անձանց անօրինական միգրացիան օտարերկրյա պետություն մուտքը եւ օտարերկրյա պետությունում գտնվելը կազմակերպելու դիտավորությամբ նախնական համաձայնությանը եկել նույն գործունեությամբ զբաղվող քմի հետ որից հետո պայմանավորվացության համաձայն խմբի անդամներով միմյանց գործողությունները փոխներածնելով կատարելով դերերի բաշխում հայաստանի հանրապետության վեց ինչպես նաեւ միշարք այլ քաղաքացիների անօրինական միգրացիան կազմակերպելու համար վերջիններից կողմից 3000-ից 3500 ամն դոլար գումարներ լու դիմաց Հայաստանի Հանրապետությունից մեկնել ցանկացող հիշալանցած Շենգենյան համազանության երկրներ մուտքի պատճաճ թույլտվություն ստանալու նպատակով այլ փաստաթղթերի հետ Հայաստանի Հանրապետությունում գտնվող իրավասու մարմիններ են ներկայացրել նաև վերջիններից անվան բիրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող եւ իրավունք վերապահող կեղծ փաստաթղթեր անշարժ գույք եւ աշխատանք ունենալու ամուսնացած լինելու հանգամանքի աշխատավարձի չափի այլ եկամուտների ինչպես նաեւ բովանդակության ակնհայտ կեղծ այլ տեղեկություններ ապառնակող տեղեկ անկներ այդ կերպ օտարերկրի պետություններ մուտքի պատճաջ թույլտվություններ ստանալու համար կեղծ փաստաթղթեր ներկայացնելով ներ խմբի կազմում նախնական համազայնությամբ կազմակերպել են մի շարք անձանուրինական միգրացիա Բացի այդ, ԱՊՆ-ն նաև այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ նույն ժամանակահատվածում եւ մեխանիզմով 4500 ԱՄՆ դոլար գումարներ ստանալու դիմաց կազմակերպել է 31 հայաստանի հանրապետության քաղաքացիների եւ այլ անձանց անօրինական միգրացիան։ Նախաքաննության ընթացքում քրեական վարույթի ճերճանակներում անօրինական միգրացիայի կազմակերպում զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակարաններում, ավտոմեքենաներում, ինչպես նաև տուրիստական գործակալությունների գրասենյակներում կատարված խոզարկություններով հայտնաբերվել եւ վերցվել են կեղծված փաստաթղթեր, ցյուններ անորինական մուտքի դույլտվություն ստացած միշարք քաղաքացիների կողմից վճարված գումարների վերաբերյալ գլառումներ ապառնակող փաստաթղթեր անորինական միգրացիայի արդյունքում հայաստանի հանրապետությունից մեկնած քաղաքացիների անձնագրերի պատճեներ եւ անձնագրեր առանձնապես խոշոր չափերի գումարներ եւ քրեական վարույթի համար նշանակություն ունեցող այլ փաստաթղթեր եւ առարկաներ Նախաքննության ընթացքում Ձերբերված փաստական տվյալների հիման վրա հսկող դատախազի կողմից որոշումներ են կայացվել հանցավոր խմբի երկու անդամների նկատմամբ անօրինական միգրացիայի կազմակերպման համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին։ Վերջիններս դատարան ներկայացվելու համար ձերբակալվել են։ Մեկ անձ ձերբակալվել է հանցանք կատարած լինելու անմիջական օրենսակացի հիմնավոր կասկածի հիմով։ Խմբի անդամներից մեկի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական աննրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր խմբերում ներգրաված անձանց ամբողջական անձ ճարճանակը անձ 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 ողբալու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է հայաստանի հանրապետության քաղաքացիներին արտերկիր մեկնելիս եւ վերադառնալիս զերծ մնալ անօրինական միգրացիայի գործընթացներում ներգրավվելուց բացառել կեղծ փաստաթղթերի օկտագորցումը եւ խոշոր գումարների տրամադրումը նշված գործընթացներն անորինական եղանակով կազմակերպող անձանց։ Ծանոցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը նապացուցված չէ Հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։